Arman. Ha? Arman, ինչ են Լևոնին խիստ նկատողություն տվել? Երեք գիշեր Զորամասից դուրս է եկել Բաղդասարյանն ու տեսել։ Կարելի է իմանալ, ինչի է դուրս եկել։ Դե անցանը տղերք էին եկել, կանչել էին։ Ինքն է դուրս է եկել։ Լավ։ Նոր շտաբից զանգեցին, ասեցին մեր բուշկետի ուղազը փչացել է, մնացել է ճանապարհին։ Իսկ հնարավոր չի, միջի դեղորայքը ուրիշ մեքենա բերեն։ Ես պետք է հիվանդին ներարկում անեմ։ Դա ասում եմ Մարտին ուղարկել մեքենան սարքի։ Լեյտենանտ Հովանիսյանն է։ Լսում եմ, Հովանիսյան։ Ես ուզում եի իմանալ, դեղորայքը երբ տեղ կհասնի։ Մեքենա ճանապարհին փչացել է, Մարտին ուղարկել որ նորոգի, կոնկրետ ժամ չենք կարող ասենք։ Իսկ հնարավոր չի ուրիշ մեքենայով բերեն։ Ստեղը հարցն եմ բարձում, եթե ինչ-որ բան իմացա կտեղեկացնեմ։ Ինձ շտապ պետք է այդ դեղորայքը։ Մակարյան, ուր է Հակոբյանը։ Հելո չեք է, պան Վարդանյան։ Ոչ չեք է, շտաբից արդեն ուղարկել եմ Վաշտ։ Չգիտեմ, չեմ տեսել, պան Վարդանյան։ Տղեկից մի քանի օր կուղարկի, գնան դերան ուր է այդ տղեն, էլի մի խաթա չբերի գլխներից։ Լսում եմ։ Չորս Վաշտի ավագ ենթարթը Մուրադյանը լսում է։ Մուրադյան, Մայոր Կարապետյանն է։ Լսում եմ, պարոն Կարապետյան։ Մուրադյան, բուժկետի մեքենան ճանապարհին փչացել է։ Դե դողորայքն է շտապ պետքը։ Հիմարի շտապ բացատրենք, թե որտեղ է փչացել մեքենան։ Որարակյանի հետ գնաք բերեք, ստեղից ոտքի կարճ ճանապարհ կա։ Լսում եմ, իսկ կլինի ուրիշ մարդ հետս բերեմ, Աղեկյանը հենց նոր… Չէ, Աղեկյանին վերցրու։ Լսում եմ։ Երբ ես տեսել իրան։ Դե մի 20 րոպե առաջ։ Ինչ եք խոսացել։ Դե ասի բարով ես եկել, բան տենց էլի։ Ասել ես, որ իրա գրազից կուրս եք։ Հարցիս պատասխանի։ Դե հա, ես թեթև։ Հաստատ փախել է։ Հնարավոր չի, ասես գնում եմ Վաշտ տղեկին կարոտել եմ։ Փախել է։ Հովակիմյան Արսեն, Ղամբարյան Կամո, Սաղաթելյան Մանուկ։ Հա, հա։ Հայո, ով կարար գրաս խաղար, հմ։ Իսկ կարող է հնազգանունի առաջի տառնա։ Չորրորդ Վաշտում ում ազգանունն է հայով սկսվում։ Չորրորդ Վաշտ։ Չորրորդ Վաշտ։ Ասում Ասում Հայրապետյան Արման։ Չէ, հնարավոր չի։ Հովսեփյան Մելիքսեթ։ Մելոն, հա։ Այ Մելոն Խելքին մոտ է, որ կարող է գրաս խաղար։ Միացել ու չորրորդ Վաշտ։ Էյ, Համբարձում ջան, ինչքան պտի ստեղ կայնես, այ մարդ չեմ ազգանում։
Կարո՞ղ եմ։ Գստելիկդ փչացել է դո։ Մերակ կաննեք։ Ալո։ Ո՞վա։ Ո՞ւմ եք ուզում։ Այ ախպեր, ո՞վա։ Այմար դու ես զանգել բարիերի ներկայացի։ Այ մեռնեմ սրտիդ։ Ես ԿՊՊ-ի հերթապարն եմ, բայց սրանից հետո որ զանգա, չասես ո՞վա կներկայանաս։ Արա հա, ճիշտ է։ Որ չներկայանաս, մի քանի սուտկա այդտեղ կանգնած կմնաս։ Հլը դու ինձ ասա մեզակը ձեր վաշտից, հա։ Հա, մեզ բախտա վիճակվել իրան ունենա։ Իրան փոխանցի, որ ընկերներն են եկել։ Ո՞նց։ Ասա թող հետ գնա։ Ո՞նց թե ասա թող գնան։ Դե մեր չեն ծեց ուտել։ Այմար տայսկել ինչ ուզում են թողանեն, է։ Ես ինչ եմ ընկել։ Զինձել սաղորը թողես սրան խղճամ, նրան խղճամ, ինչ ուզում են թողանեն, ով։ Դե լավ, մի խոսքով, տնեցիկին իմ կողմից կբարևես, հաջողություն։ Նեխած։ Նեխած։ Մեխած։ Հայա։ Այ դալդուցավ։ Ուզում ես հոգսել այդ ավելացնեմ։ Այդ մխո անունը ես ոնց տեղադրեմ քո այդ անընդունակ ուղեղային սվերայում։ Հե՞ այդ տղանյակ։ Ապեր կլնի մի բան էլ ես ասեմ։ Այդ դու չես կարա ինձ ասես, դու մաքսիմում դս քչի մեջ արտահայտվես։ Բայց քչի մեջ ո՞նց արտահայտվես։ Այդ գլոբուսըդ որ կա վզիտ վրա։ Մի հատ նախապես կոնսպեկտ անոնի արտահայտվելիք ցինգը բելիքներդ։ Նո բացտախոսդ միացրա։ Չեն կալեցի։ Հանցը կընկակեքը խփելնա։ Արա ինձ զագրուսկա տվեց։ Լասա սա արտահայտվի տնամ խեյր անոնս բացտա ձայնում։ Լարտահայտվի տնամ էդ խեյր ուզում վայելեր իմ ճող ներկայությունը։ Ընգ։ Ինչնյակ։ Ընգ։ Յակ։ Դե քչի մեջ եմ էլի արտահայտվում։ Բայց դու վերին աստիճանի ներվատերյոպկա ես առաջացնում, հորս սալև։ Ավելի լավ է ես առաջնորդվեմ հետևյալ պունկտով, թե չէ ահավոր վրտումունք եմ ապրում։ Դու գիտես, թող սպասեմ։ Վշտիկյանը։ Հա։ Ինձ ի՞նչ եք անջել։ Չգիտեմ։ Այ քեզի բան։ Արա, եկեք վաշտի օրապար շարքային համարցում եմ։ Ասացիր մեխակին, որ ընկերներն են եկել։ Ես չեմ ասի, ես արտահայտվել եմ ենել քչի մեջ։ Ախպեր, կարո՞ղ է դու համարցումն ես։ Հա, որտեից իմացար որ։ Բարձում ջան, մենակ դու ինձ ասա, ասացիր մեխակին, թե չէ։ Այո, ես արտահայտվեցի, ինքը չի գալի, չուզեց։ Մի հատ փոխանցի իրան։ Այմար դես դրան ներվերը չունեմ։ Ո՞նց թե ներվեր չունեմ, ասում եմ ընկերները սպասում են, համբարձում։ Այմար դես իրան ասեցի, ինքը ասես չեմ գալի, վերջ։ Մի հատ հերթապահին դուր էլի։ Հերթապահ։ Կարող ուզենաս ուրիշի ընկերներին տենաս։ Ինչ։ Վերկա տեսի չեն ասում է։ Եկոտ վաշտի հերթապահ։ Արուն ճան, Արսենը, մխոյին ասա իր ընկերներն են եկել, ԿՊՊ-ի մոտ սպասում են։ Լավ, ապր։ Էդ այդքան դժվար է, հա մխոյին ասես գնանդեմ։ Մխո։ Ատերով կամ այդ մխոյին ասեք ընկերներն եկել են։ Ավելի լավ է 10 հատ բարդ մաթեմատիկական խնդիր լուծեի, քան թե դրան մի բան ասեի։ Մխո, ընկերներ են եկել։ Ահ, ո՞նա Սանևանը։ Ես ինչ ավետիս բերիր դու ինձ։ Պաստորեն վերջապես ընկերնյակներս եկան, հա։ Պաստորեն ջղային տղեկը եկան վերջապես։ Մինասը ինքն է։ Մինասը վերակարգում է։ Հա՞։
Beyran Pokhalin oğlanın ası haşven minçev hazada uşnen kapepe. Uşesini kinonu nail es? Çe, yes nes kinonu çem nail. Beyle mi du aşk ede tu ulkal ke kıt kıpag es? Ute vesas te besamt ve ahen alu bane den el nelu. Sağ tağının nayı renk çıka. Pirum aşk istedi zoramasız pahıla. Doğuca or zoramasız pahı kerir. Esan kamil dışvar neden. Bakar, en mehakin gerine ne neke. Aset asa minası pohay noğnere tok hazara haşven işten kapepe. Çö askıtsan gara, eti çö asilu dzeva pohari noğnere. Pirum duk steyrenk ne ekeli vor bananiz xabar kanek. Eğra. Takas çelere istal paciente men. Ah ona sana. Nesumun gırgiyana. Var çavat tanı. Varım mı hocam? Çıpana çekala. Ne dukayın ikana hayatana karikala. Biz kuşen un iş mağat kuşun çıkar çeyzen gırge. Tetere kız bağ vatzeyin ame mekida gortso. Mek ikank. Lasa tenem iş problemunuz. Ah hodes san evana. Sirte sanku mağabdım artın. Aran geçen. Konuzet mağazanını kadar eksen sunek hele yansı zoremaz. Ha ինչ կա որ երկար մազով տղա չեն տեսե երկար մազով տղա քաղաքում ուրիշ ձև է ուտվում ինձ եկի ասել եք զորամաս որ ինչ լինի ախ որը սալեվալա ես ի՞նչ ներվատեր օբկայ ասկսում մոտես ելեք ելեք գնացեք այ աղբեր խնդալ չեմ տալու վրես ըստե դավայ Եստանից փող չեմ ուզել։ Փող չես ուզել։ Իսկ այդ խաղին կարող ա պատահաբար մասնակցել ես։ Ոչ մի կերպ։ Գևորգ հետ գրած խաղում ա։ Տեղյակ չեմ։ Տեղյակ չես։ Դե որտե՞ղ ես տեղյակ լինես։ Ոչ մեկը չգիտեք։ Հովսեփյան այդ հան ով ա։ Չեմ կարող փող քնդապետ։ Նորավորը ուրիշ վաշտի ցաղել զինվորը շատ հավանական տարբերակը բայց ով իսկ կարող է այդ խտացրած կաթի պատմությունը այս պատմության հետ ինչ որ կապ ունի Ազատ ես Լսում եմ Հերթապահ Մայոր Կարապետյան լսում է Կարապետյան Կապնովի երկրորդ վաշտ Շահագին Հակոբյանին ասաթողային մոտ Լսում եմ Ոնց մտքովս չեր անցել Հակոբյանը չի ներկայացել պարոն Մայոր Ոնց չի ներկայացել մենք ուղարկել ենք Տղաները նայում են զորամասի տարածքում Եթե 5 րոպեից Հակոբյանին չգտնեք Հայտարարում եմ փախուզ 5 րոպեից զանգի զեկուցի Լսում եմ Այ Հակոբյան Հակոբյան Թողելուս մարդավարի հանգից ծառայենք Հերթապա Ապե նորը հերթապա այդ խոսացի ասում եք մխո ինգերներն եկել են Ասում եմ նորը մտեց գալի ոչ մխոն կա ոչ իր ինգերները Կարող է դելա փախը Հերթապա Վարդանյաննա Հերթապա Եթե բարո ասեմ 5 Հախուստ եմ տալիս Նա